մարդիկ կռահել էին, որ որոշ տարածքներում որսն ավելի հեշտ է, գազանները մի տեսակ թմրած են։ Սկսել էին ուսումնասիրել շրջակա բույսերը, հայտնաբերելով դրանց թմրեցնող ցավազրկող էֆեկտը։ Չարքերի տված հիվանդությունները բուժելու կախարդական հին հնարքներն աստիճանաբար են փոխակերպվել գիտական բժշկության մեթոդական ցուցումների։ Ինչ ճանապարհ են անցել հայաստանյան կլինիկական ուղեցույցները միջնադարյան մատյաններից մինչև թվային էկրաններ։ Սա պատմություն է հատկապես վերարտադրողական առողջության ոլորտի փաստաթղթերի ստեղծման մասին։ Միջնադարի հայ հեղինակները բնագրով էին ուսումնասիրում անտիկ եւ հունահռոմեական բժշկագիտական ժառանգությունը։ Հետո թարգմանում էին հայերեն ու տեղայնացնում։ Նրանց ստեղծած բժշկարանները պարունակում են եւ դեղագիտություն, եւ բժշկության մեթոդներ ու ցուցումներ։ Կովուլերի հետ խառնե, այսինքն կովուլերի հետ խառնի, եփե, իլուկն կտրե, դիշ։ Բժշկապատմաբան Դոնարա Կարապետյանը թերթում եւ ընթերցում է ցուցումներ 15-րդ դարի հայտնի միջնադարյան բժշկապետ Ամիր Դովլաթ Ամասյացու ձեռագրից։ Միջնադարյան հայ բժշկապետերը գիտական պատկերացումներ ունեին կնոջ միզասեռական օրգանների, դրանց ախտաբանական փոփոխությունների, հղիության, պտղի ճիշտ զարգացման եւ ծննդաբերության մասին։ Նրանց առաջարկած մեթոդները հիմնված էին սեփական դիտողականության վրա։ Եթե կինը անդադ վիժում է երեխա չի ունենում, հետևում են, չէ՞։ Արդյոք դա կապված էր կոնքի խոռոչի օրգանների հիվանդությունների հետ։ Արդյոք դա կապված էր սեռական օրգանների տարբեր տեսակի բորբոքումների եւ հիվանդությունների հետ։ Հետևում էին, չէ՞։ Նրանք, ովքեր մրսում էին, ծանր աշխատանք էին անում, այս մարդկանց հղիությունը ավելի էր, չէ՞, վտանգված։ Այս ամբողջը բերում էր տեսածը, պատկերացումները այսպես դասելով գալիս էր դառնում էր գիտական եզրակացություններ։ Քանի որ վաղ շրջանում գիտելիք ստեղծողները հիմնականում եկեղեցականներն էին, վերարտադրողական առողջության ուղեցույցներ կան օրինակ 365 թվականի Աշտիշատի եկեղեցական ժողովի կանոնագրքում։ Այնտեղ օրինակ կնոջ հղիանալու սահմանված տարիքը 16-ից 35-ն էր, իսկ հղիության հակացուցումները մեծամասամբ վերաբերում էին ժառանգական ու հոգեկան առողջության խնդիրներին։ Ամիր Դովլաթ Ամասյացին առանձին բաժին է նվիրել մոր եւ մանկան առողջության ուղեցույցներին։ Նա մտածում է ոչ միայն նորածնի խնամքի, ոչ միայն նորածնի հիգիենայի, այս բոլորը կան, հատկապես կրծքով կերակրող մայրերի սննդի ռեժիմի վերաբերյալ, առողջ երեխա ունենալու համար, մեծացնելու համար, կինը, մայրը պետք է եւ ճիշտ սնվի եւ հոգեբանորեն առողջ լինի։ Ասում է երեխայի անձը կարծես թե մոմ է եւ մայրը պետք է նրա հետ շատ նուրբ վերաբերի։ Կերակրելիս կաթը պետք է կամաց տա։ Պետք է անընդհատ նրա հետ ինքը շատ հետաքրքիր է ասում է աղեք խոսքվի զրուցվի։ Այսինքն սիրուն խոսքեր պետք է երեխային ասել։ Գիտնականները ծննդաբերության հաջողությունը դեռ կապում էին մոլորակների դասավորության հետ, բայց միաժամանակ մասնագիտական խորհուրդներ են տվել պտղի դիրքը շոշափելով որոշելու եւ վտանգի դեպքում փոխելու մասին։ Այս գործում վարպետացել էին ինքնուս մանկաբարձները, տատմայրերը։ Այս շատ հետաքրքիր մի տեղեկություն։ Երբ հղի կնոջ մոտ առաջանում է նիֆլիտ, հստակ նկարագրություն ունենք նմանօրինակ պաթոլոգիական փոփոխության միջնադարում եւ միջամտություն դրան։ Միջնադարյան Հայաստանի հեղինակային բժշկարաններին 1700-ականներից փոխարինում են եվրոպական եւ ռուսաստանյան բուհերում կրթություն ստացած հայ բժիշկները։ Մայրության եւ մանկության պահպանության համակարգի ստեղծման դափնիները պատկանում են Լենինյան հեղափոխությանը։ Նկարագրվում է, որ մինչ հեղափոխական Ռուսաստանում հղի կանայք շահագործվում էին ընդհուպ մինչև ծննդաբերությունը եւ բժշկական օգնություն ստանում էր նրանց ընդամենը 5%-ը։ Հայաստանում մանկաբարձական մահճակալներ ընդհանրապես չկային։ Մինչև խորհրդայնացումը մասնավոր աշխատող 2 բժիշկ եւ 3-4 մանկաբարձուհի կար։ Շատ մեծ էր մայրական ու մանկական մահացությունը,
Նույնիսկ ավելի ուշ 1930-ականների վերջերին ըստ այս հաշվետվության հղիների 40%-ը դեռևս ազատվում էին տներում։ Առաջին մանկաբարձագինեկոլոգիական ստացիոնարը 20 մահճակալով բացվում, բայց արագ էլ փակվում է 1919 թվականին պրոֆեսոր Արեշյանի ղեկավարությամբ։ Վերաբացվում է արդեն 1920-ին խորհրդային Հայաստանում, երբ երկրում մոլեգնում են տարբեր վարակներ, սեռավարակներ, շատ վատ է սանիտարահիգիենիկ վիճակը, մալարիայից շատ հղիներ են մահանում։ Հենց այդ տարի կազմակերպվում են ծննդօգնության առաջին հիմնարկները, սկսվում է մասնագետների պատրաստումը։ Մոսկվայից գալիս են բժշկական ու սանիտարական ինստրուկցիաներ։ Բացվում է մոր և մանկան գիտահետազոտական կենտրոն։ 1925 թվականի այս փաստաթղթում հղիության արհեստական ընդհատման ցուցումներն ու հակացուցումներն են։ Որպեսզի կանխեին և հսկեին իրենց ձևակերպմամբ ընդհատակյա վիժումները, հատուկ հանձնախմբի որոշմամբ կանանց հիվանդանոցում մահճակալ էր տրամադրվում։ Կազմակերպվում էին կոնսուլտացիաներ արտադրություններին կից։ Բնակչության կրթությունը հանձնարարվում էր զրույցներին ու ռադիոյին։ Շատ ուղղաձիգ, խիստ կառավարման համակարգ էր։ Սովետական հրահանգները մեծ հրամաններ էին, միջև վերջին թելը նկարագրում էր ինչից հետո ինչ է պետք անել։ Եվ նպատակը միայն մեկն էր՝ կառավարելի լինի համակարգը, հսկելի լինի համակարգը։ Երևանի բժշկական միության մանկաբարձագինեկոլոգիական սեկցիան ամիսը 2 անգամ նիստեր էր գումարում։ Բժիշկները զեկուցում էին, թե ինչ դեպք են ունեցել և ինչպես են վարել։ Քննարկում էին կոլեգիալ։ Հեղինակավոր պրոֆեսորներն առաջարկում էին իրենց պատկերացրած լուծումները։ Քննարկելուց հետո սեկցիայով հաստատում էին պրոտոկոլներ, սահմանում այն մեթոդները, որոնցով պետք է առաջնորդվեին։ Դրանք բժշկական գործելակարգերի նախատիպերն էին։ Նամակներում մտահոգություն կա միատեսակ բժշկական միջամտությունների ու դեղորայքի կիրառման մասին։ Բայց սանիտարական նորմերն ու կանոնները ահավոր խիստ էին, մաքսիմալ շատ դեղորայք էին նշանակում, 2-3 անտիբիոտիկ կարող էինք նշանակել։ Այն ժամանակ ոչ կար ԱՀԿ, ոչ ապացողական բժշկության մասին խոսք չկար, բայց կային լավ բժիշկներ, որոնք փորձառություն ցույց էր տալիս։ Ավելի ուշ շրջանում բուժ հիմնարկներում կային ռեֆերատիվ օրեր, երբ թեմաներ էին հանձնարարվում պրակտիկ բժիշկներին, որոնք պիտի ինֆորմացիա հավաքեին և գրեին վարման փաստաթղթեր, ինստրուկցիաներ։ Այն ժամանակ վարագույրները փակ էին, գրադարաններում շատ ինֆորմացիա չկար, միջազգային ինտերնետ չկար, այսպես ինֆորմացիոն մասնագիտական վակուումի մեջ էինք, մի քիչ գրականությունը ռուսերեն, դե ինչ Մոսկվայում գրում ասում էին, մենք դա պիտի անեինք, հա։ Չկար համակարգիչ, հաշվետվություն գրելը խնդիր էր։ Ուրեմն ամեն տարի այդ նույն հրամանի հաշվետվություն դարակից հանում էր, մի քանի թիվ փոխում էր եւ ուղարկում էր նորից հավաքում էին, տպում էին։ Մենք երբ սկսեցինք փոխել մեր աշխատանքը, երբ որ անկախացանք։ Հայաստանը բացվեց նոր գիտելիքի ու միջազգային փորձի առաջ։ Դրան հատկապես նպաստեց 88-ի երկրաշարժը, երբ միջազգային բժշկությունը եկավ Հայաստան։ Սկսեցին ձևավորվել ազգային ռազմավարությունները։ Խորհրդային միության բյուջեին փոխարինեց նորանկախ Հայաստանի պետական և միջազգային դոնորների աջակցությունը։ Ներդրվեցին նոր ծրագրեր, մշակվեցին կլինիկական ուղեցույցներ։ Տեղայնացնում ենք նոր պրոտոկոլներ, նոր մոտեցումներ, գրքերից կա կտեսնեք, ապացողական վարումը, եւ մենք 2010 թվականին արդեն գրանցեցինք մանկական մահացության 3-4 անգամ կրճատում։ Հայրական մահացությունը նույնպես 10 թվականին 2 անգամ կրճատվեց։ Ընդհանրական մոտեցում հիվանդությունների վարման առումով չկար եւ անհրաժեշտություն կար այդ բացը կար եւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը նախաձեռնեց ազգային կլինիկական ուղեցույցների մշակումը։ Ինչ են իրենից ներկայացնում այդ ուղեցույցները։ Դրանք միջազգային ստանդարտներին համապատասխանող ապացուցողական բժշկության հիման վրա մշակված փաստաթղթեր են, հիմնական նպատակը որն է, որ որակյալ բժշկական ծառայություն մատուցվի։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի աջակցությամբ մշակվել է ավելի քան 50 կլինիկական ուղեցույց և գործելակարգ, ներառյալ մայրական առողջության, այդ թվում հղիության հետ կապված տարբեր իրավիճակների կառավարման, ծննդաբերության վարման, դեռահասների վերարտադրողական առողջության, ընտանիքի պլանավորման և այլ թեմաներով։ Հայաստանում առողջապահության բնագավառում գործում է 338 գործելակարգ։ Դրանք հաստատվում են Արդարադատության նախարարության կողմից և պարտադիր են բուժ հիմնարկների համար։ Իսկ ուղեցույցները խորհրդատվական բնույթ ունեն, և դրանք հաստատում է Առողջապահության նախարարությունը։
Կլինիկական ուղեցույցների կիրառումը ապահովագրում է նաև բժշկին բժշկական սխալ անելուց, ինչպես նաև բուժարուն ավելի վստահ է դիմում բժշկի իմանալով հանդերձ, որ իրեն բուժում են լավագույն մեթոդներով։ Եվ տարբերություն չի լինի, թե բժշկական օգնությունը բուժարուն ստանում է Երևանի առաջատար կլինիկայում, թե մարզային հիվանդանոցում, թե ամբուլատորիայում։ Ժամանակակից աշխարհում բժշկությունը զարգանում է շատ արագ տեմպերով եւ պետք է այդ ամենի հետ բժիշկները համահունչ քայլեն եւ այդ իսկ պատճառով նախարարությունը որդեգրել է մի քաղաքականություն, որտեղ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի եւ Մանկաբարձ գինեկոլոգների ասոցիացիայի կողմից ներդրվեցին ուղեցույցներ, որոնք որ իդեպ հասանել են մեր բժիշկներին նաեւ բջջային հավելվածի միջոցով եւ 20 գործելակարգեր հենց մանկաբարձ գինեկոլոգների աշխատելու համար։ Այս process-ը պետք է լինի շարունակական, որպեսզի կարողանանք աշխարհի լավագույն փորձը ներդնել նաև ուղեցույցների եւ գործելակարգերի միջոցով Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանը դեռ շատ մարտահրավերներ ունի։ Կանանց եւ տղամարդկանց անպտղությունը, վերարտադրողական օրգանների քաղցկեղի կանխարգելումը, մայրական մահացության նվազեցումը, ինչպես նաև կեսարյան հատումների կրճատումը մնում են առաջնային խնդիրներ։ Բայց ժամանակն ապացուցում է, որ ամեն դժվարություն նոր գիտելիքի ծնունդ է դառնում։